Նման միջոցառումները շատ կարևոր են բոլոր մարզիկների, մարզաշխարհի համար, որովհետև նման միջոցառումները ոգևորում են։ Դու զգում ես, որ քո արած արդյունքը զուր չի անցել եւ քո պետությունը, քո երկիրը գնահատում է քո արդյունքը եւ մենք բոլորս շատ զգացված ենք այս վերաբերմունքից եւ սա ավելի շատ պարտավորեցնում է, որ մենք օլիմպիական տարում ձգտենք ավելի մեծ արդյունքների։ Ինչ նպատակով եք օգտագործելու այդ Ճիշտ ասած դեռ չեմ որոշել։ Այդքան աշխարհի տարբեր անկյուններում այդքան մեդալներ, այդքան բարձունքներ գրավելուց հետո Հայաստանի 10 մարզիկների ցուցակում սրա արժեքը միայն այդ տեսանկյունից եք նայում, որ պետությունը գնահատում է։ Այսինքն այն մյուս ավելի բարձր տիտղոսների կողքին սա ինչ արժեք ունի։ Իհարկե շատ մեծ արժեք ունի մեր համար, համեմատելի է, որովհետև դու գիտես, որ քո երկրում քո պետության մեջ ամենալավագույնների շարքում ես եւ 10-ի մեջ ես։ Որքան չես ձգտելու մրցաշրջան 2020-ում։ 2020-ում ամենասկզբից Եվրոպայի առաջնությունն է, որը նույնպես մեր համար վարկանիշային է։ Դրանից հետո արդեն մայիս ամսին վերջնական հաշվարկներից հետո բարձ կլինի, թե մենք քանի օլիմպիական տեղ ունենք եւ ովքեր են մեկնելու Տոկիո 2020։ Ես երբեք խոստումներ չեմ տալիս, բայց ամեն ինչ անում եմ դրա համար։ Իմ արդյունքներն էլ դա ապացուցում են, որ ամեն մրցաշարից հետո նոր կիլոգրամներ եմ բարձրացնում։ Վնասված շատ լավ է, թիմում վնասվածներ չկան եւ մենք ամենամարտական թիմով ենք մասնակցում Եվրոպայի առաջնությանը։ Ձեր ասելի քան երիտասարդներ ոգեշնչված են ձեր գործունեությունից։ Ինչ չլսեցի։ Ձեր գործունեությանը ապան ընդհանրապես ձեր ասելիքը։ Դե մեր ասելիքը այն է, որ թող նայեն, տեսնեն, թե մենք ինչ արդյունքների ենք հասնում, ոգևորվեն եւ մեր գործը, այսպես ասած, շարունակեն։ Մարզաձևում նպատակը ո՞նն է, ի՞նչ դիտոսի եք ձգտում։ Յուրաքանչյուր մարզիկի ձգտած միակ արդյունքը օլիմպիական ոսկին է։ Եվ հիմա ամեն ինչ արվում է դրա համար, որպեսզի Տոկիոյում մենք այդ ոսկին ունենանք։ Փոքր զգացողությունների ամեն անգամ այդպես դիտվում է ստանալ, թե զգացողությունների միջև առաջին երկուսը պայն ինչի մասին եք մտածում։ Այդ պայն ճիշտ ասած այդքան էլ չես հասցնում ոչ մի բանի մասին մտածել, ոգևորություն, հուզմունք, լարվածություն, սաղ միասին։